Ինչա գրած 19 թվականի փաստաթղթում, ընդամենը մի բան եմ ուզում ձեզ ընթերցել, որպեսզի դուք տեսնեք, թե Նիկոլ Փաշինյանի զավեշտալի, խայտառակ, նորմալ մարդու ուղեղի, տրամաբանության, հոգեբանության, սրտի մեջ չտեղավորվող հրեշավոր աստիճանի ստերի մակարդակը, հրեշավոր աստիճանի։ Տեսեք, ուրեմն գրած ա, որ ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի բանաձևի նախագծում գրած ա, որ կետ 10-րդ վերջի հատվածն եմ ձեզ ընթերցում. И определение окончательного статуса Нагорного Карабаха путём проведения под эгидой ООН или ОБСЕ всенародного голосования, выражающего свободное волеизъявление населения Нагорного Карабаха, ֆիքսեք սա, свободное волеизъявление населения Нагорного Карабаха и имеющего юридически обязательный характер в соответствии с нормами и принципами международного права, исходя из того, что международное сообщество признает любой результат такого голосования. Այս 10-րդ կետը տապանաքար ա Նիկոլի քաղաքական գոյության, քաղաքական ապագայի վրա։ 19 թվականին նա ստացել է փաստաթուղթ, որ ասում է 16-ից է, նախագահները անդ է գրած, որ բացեք կտեսնեք։ Хрен с ним, կներեք, ինչ, այդ մանր-մունր ստերը դնում եմ մի կողմ։ Okay։ 19 թվականին ստացել է փաստաթուղթ, այդ փաստաթղթի մեջ գրած է, որ Լեռնային Ղարաբաղի ավարտական վերջնական կարգավիճակը պետք է որոշվի Լեռնային Ղարաբաղի բնակչության կողմից ազատ կամարտահայտմամբ, համապատասխան պարտադիր իրավական ուժ ունեցող որոշմամբ, այսպես ասած, եւ միջազգային հանրությունը պարտավոր է ճանաչել այդ քվեարկության ցանկացած արդյունք, ցանկացած, այս եմ շեշտում, даже 19 թվականին կար հնարավորություն, կներեք, մի քիչ մրշած եմ, կար հնարավորություն բանակցելու այս փաստաթղթի շուրջ, որի մեջ բաց տեքստով ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի բանաձևի մակարդակով միջազգային իրավունքի լրջագույն գործիքի կիրառման պարագայում ֆիքսվում էր Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրականացման հնարավորությունը։